Ֆորտունան ամփոփել է իր ադարձայինով մարզային եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ բարև ձեզ։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը ներկայ է գտնվել Իգիթյանի ավանգեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում կազմակերպված ցուցահանդեսին։ Կարպետագործության և ասեղնագործության զարգացման հեռանկարները Հերմինե Յավրյանի տեսանյութում։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի բաժան մոնքում կարպետագործության խմբակ գործում է վաղուց։ Այստեղ պահպանվում են ազգային կարպետագործության ավանդույթներն ու ձևավորվում նորերը։ Յուրաքանչյուր սերունդ իր պարտքն է համարում փոխանցել դա մեկը մյուսին։ Գեղարվեստական կենտրոնը Տիկին Գալոյանի ղեկավարած ինձ համար Վանաձորի ամենաազգային, ամենանոր ու միևնույն ժամանակ ազգային կենտրոններից մեկն է, որտեղ հենց մուտք ես գործում, զգում ես քո մեջ ոգի է փոխվում, անգերց եմ ասում, ես սա նույնիսկ կենտրոն էլ չեմ անվանում, անվանում եմ մշակույթի, ազգային մշակույթի կաճար, ակադեմիա, ու ամեն անգամ գալիս միշտ յուրովի տպավորված եմ այստեղից հեռանում, ամեն անգամ նոր ինձ համար մի բան բացահայտած։ Այստեղ սաները ստանում են բազմակողմանի գեղագիտական դաստիարակություն, ձևավորում բարձր ճաշակ, նշում են և հյուրերը, և տանտերերը։ Պարբերաբար ներկայացվող նմուշներում բացառապես հայկական զարդանախշեր են, էսքիզները պատրաստում է կարպետագործության մանկավարժը, իսկ սաներն աշխատում են ձեռագործ ձորքերի վրա։ Ուրախալին այն է, որ մեր երեխաները այստեղ կարպետագործության, ասեղնագործության խմբակներում զուտ տեխնիկա չեն սովորում, նրանք լիարժեք դառնում են գրագետ վարպետներ, որտեղ նրանք մինչև աշխատելը դեռ անցնում են արվեստի պատմություն, ուսումնասիրում են մեր հայկական զարդարվեստը, մանրանկարչությունը, հետո նոր ընթացքում սկսում են գործել և միաժամանակ ավելի ավելացնում են իրենց գիտելիքները։ Սկզբնական շրջանում երեխաները գործում են փոքրիկ տորքերի վրա առանձին զարդանախշեր, հետո նոր մեծ կոմպոզիցիա ենք ստեղծում ու մեծերը, որոնք մի քանի տարի հաճախել են արդեն, մեծ կոմպոզիցիաներով մի քանի աշակերտ միանգամից գործում են մեծ տորքերի վրա, արդեն մեծ կոմպոզիցիաները։ Տորքերը ինչքան է շատ լինեն, բայց էլի քիչություն անում, երեխե ամեն տորքի վրա, թե կուզեն փոքրի վրա, առաջի հերթ երեխեքն աշխատում են, հետո նա ընկնում է, երկրորդ հերթ երեխեքն են գալիս աշխատում դրան, աշխատում ենք, որ շատ չխառնենք, մի տորքի վրա երկու աշակերտ։ Հատկանշական է, որ ազգային կարպետներն ու ասեղնագործությունները գրավում են ոչ միայն աղջիկներին, այլ նաև տղաներին։ Կարպետագործության մանկավարժն այս հարցում հավանաբար ունի իր փոքրիկ գաղտնիքները։ Երեխեքը եթե սխալներ են թույլ տվել, այդ սխալները ես միջևը չեմ ուղղում, չեմ դասավորում։ Երեխեն, որ հաջորդ օրը գա, ինքը սխալի վրա չշարունակի։ Երեխեքը գալիս են, արդեն իրանք չեն էլ զգում, որ իրանք սխալ են արել ու ես դա ուղղել եմ։ Ակրել են, որ երեխեն գա, սիրուն ինքը իր աշխատանքը երեցիկ շարունակի, այդ զարդանախշը ստանում ու հիանում է ինքը։ Ասեմ, որ մեծ հաճույքով են հաճախում, զարդանախշը ստանալուց հետո ավելի են ոգևորվում իրանք, իրանց աշխատանքով ու ավելի շատ են հաճախումները։ Սաները մեր բավականին ակտիվ են, բավականին այսպես նրբազգաց։ Ինչպես տեսակ, այս կարպետի բաժնում մենք ունենք նաև սովորող տղաներ, որոնք մեծ հաճույքով են գործում։ Հերթական ցուցահանդեսին ներկայացված գորգերից յուրաքանչյուրն իր դիմագիծն ու պատմությունն ունի, իսկ յուրաքանչյուր կարպետի ծնունդը նշվում է առանձնահատուկ կերպով՝ տոնախմբությամբ։ Մեր գորգագործության, կարպետագործության մեջ շատ գեղեցիկ տրադիցիա գոյություն ունի, որ այս գործերը, որ մենք տորքից հանում ենք, այդ ժամանակ դա արդեն արվում է մի քիչ ավելի ծնողների հետ մեկտեղ, երաշտությամբ, հյուրասիրությամբ, դա մեր հայկական տրադիցիայում, երբ որ գորգը կամ կարպետը հենքից կտրում են, նոր ծնունդ են նշում, այսինքն ծնվեց կարպետը, ծրվեց գորգը, և ամեն մի կարպետ այս չափի կտրելու ժամանակ մենք այդ տրադիցիան պահպանում ենք, որ իսկ մեր երեխաները նաև դրան ծանոթ լինեն։ Մեր ավանդական կարպետագործությունից մենք մեկ-մեկ նաև թույլ ենք տալի, որ շեղվեն, ինչպես տեսում եք դեմի պատը, եթե նայեք, այնտեղ կա նաև աբստրակցիա կարպետների, որը այսօր շատ գնահատվում է և արդիական է, բայց ամեն դեպքում ավանդական հենքը մենք պահում ենք։ Պարծանքով և հաճույքով եմ ես դա պահում, որովհետև դա մեր քաղաքի ֆոնդն է, մեր քաղաքի երեխաների աշխատանքներն են, ցուցադրվում է պարբերաբար և դա պահվում է,
Որովհետև չգիտես վաղը միսօրը գուցե ունենանք մի մեծ թանգարան, որտեղ կարողանանք նաև մանկական աշխատանքներ ցուցադրել։ Ես ուզում եմ, որ այս գեղագիտական կենտրոնի եւ նրա տնօրինության կողմից բոլոր նախաձեռնությունները բոլորիս օգնությամբ իրականանալի դառնան, որովհետև այստեղ կրթվում է մշակութային սերունդ, որ հետագայում համալրելու են մեր քաղաքացիների, վանաձորցիների շարքերը, իսկ այստեղ կրթությունը ընդհանրապես մշակութի նկատմամբ սերը այն մակարդակի վրա է, որ ուղղակի այս ժամանակաշրջանի համար կարելի է զարմանալի անվանել։ Հերմինե Յաբրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը ձեռք մեկնի եղբորդ բարեգործական նախաձեռնությունը օրհնությամբ եւ նախաձեռնությամբ գուգարած թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի շնորհակվում եմ։ Շուտով նոր ընտանիքներ տանիք կունենան հերթական հանդիպման մանրամասները Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Տերունական աղոթքով գուգարած թեմի առաջնորդարանում մեկնարկեց ձեռ մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում հերթական նիստը, որի ընթացքում գուգարած թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուլջանը ամփոփեց ծրագրի առաջին փուլը։ Այն մեկնարկել էր սեպտեմբեր ամսին նպատակ ունենալով բնակարան գնել 15-ամյա Նունեղ Ղազախեցյանի և այլ կարևոր ընտանիքների համար։ Ծրագրի շրջանակներում տպագրվեց 5320 բացիկ, ընդհանուր առմամբ 6 միլիոն դրամարժեությամբ։ Մինչ օրս բացիկների վաճառքից հանգանակվել է 6000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ, սակայն բնակարան գնելու համար անհրաժեշտ է 9000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Սրբազանի խոսքով հավաքված 6000 ամերիկյան դոլարին կգումարվի Վանաձորի ավականու անդամ Արկադի Փելեշյանի եւ իր ընկերների կողմից հավաքված 3000 ամերիկյան դոլարին համարժեք դրամը եւ մոտորերես Նունե Ղազախեցյանի համար կգնվի երկուսենյականոց բնակարան։ Այս ծրագրին մասնակցեցին մեր Վանաձոր քաղաքի ողջ ազգաբնակչությունը, բոլոր այն ազնիվ հայորդիները, ովքեր հասկացան, ովքեր գիտակցեցին այս ծրագրի կարևորությունը, ովքեր ի վերջո հայրենասիրությունը գործի վերածեցին։ Եվ ուրախ եմ հայտնելու, որ բնակարանի գնման հարցում իր մեծ աջակցություն ունեցավ մարզային իշխանությունները, քաղաքային իշխանությունները, ոստիկանությունը իր բոլոր բաժիններով եւ հասարակությունը ընդհանրապես, բժշկական կառույցները, հաստատությունները, ուսումնական հաստատությունները, դպրոցականներ ասեմ, թե բարձրագույն հաստատություններն ասեմ, հոգեվոր դաս իր մասնակցություն ունեցավ, գործարարներն իրենց մասնակցություն ունեցան եւ արդյունքում մենք այսքան գումար հավաքեցին։ Օրանբարեգործական հասարակական գազմայկերպության տնօրեն Մարիամ Մանուչարյանը սեպտեմբերին ներկայացնելով Նունե Ղազախեցյանի խնդիրը գուգարած թեմի առաջնորդի հետ քննարկելուց հետո որոշում կայացվեց, որպեսի երեխային, ով կորցրել էր իր ծնողներին եւ գտնվում է հորեղբոր ընտանիքի խնամակալության տակ, ապահովի բնակարանով։ Այսպիսով կլուծվի երկու ընտանիքին բնակարանով ապահովելու խնդիրը։ Ժողովի ընթացքում ձևավորվեց 3 հոգանոց հանձնախումբ, որը կզբաղվի Նունե Ղազախեցյանի համար բնակարանի գնման հետ կապված բոլոր անհրաժեշտ գործարքներով։ Երբ որ մենք բոլորով հավաքվեցինք ժողովի, քանի որ կար արդեն փորձը, մենք խնդրանքով դիմեցինք Սրբազանին, որպեսզի օգնի եւ հաջորդ ձեռք մեկնիր ծրագիրը մենք իրականացնենք արդեն Նունե Ղազախեցյանի համար։ Այսքանով ծրագիրը չի վերջանում, հաջորդ ընտանիքը, որը պետք է ապահովի բնակարանով, Էվինյանների 4 հոգուց բաղկացած ընտանիքն է, որի խնդիրներին մոլորակ լրատվականն անդրադարձել էր դեռ հոկտեմբեր ամսին։ Էվինյանների 4 հոգուց բաղկացած ընտանիքը արդեն 26 տարի է ապրում է Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհի եզրին, Թեժլեռի մոտակայքում։ 88-ի ավերիջ երկրաշարժից հետո բազում ընտանիքներ, այդ թվում նաև Էվինյանները, տեղափոխվեցին Թեժլեռի տարածք եւ բնակություն հաստատեցին տնակային ավանում։ Մեզ տնակներով մտում ապահովեցին, որ օրդերով մենք տուն պետք է ստանանք, սակայն 6 տարի հետո միահամուռ է ժողովրդին հանեցին, ով գնալու տեղ ուներ, գնաց, մենք էլ մնացինք ստեղ։ Այսօր արդեն M8 մայրուղու հարևանությամբ բնակվող ընտանիքը կանգնած է սոցիալական մեծ խնդրի առջև։ 26 տարվա ընթացքում պտել է տնակը, չկան համապատասխան կենցաղային պայմաններ, ջուրը տուն են բերում դույլերով եւ այլն։ Այդ տանը բնակվում է անչափահաս Նայրին, ով հաճախում է դպրոց, նրա մայրով ներկայումս չի աշխատում, եւ երկու տատիկը, ովքեր առաջական լուրջ խնդիրներ ունեն։ Նայրա Ավինյանը նշում է, որ սեզոնային աշխատանք է ունեցել, աշնանգալում պես այն ավարտվել է, աշխատանքից էլ չի խուսափում, սակայն չի կարողանում մշտականը գտնել։ Իսկ տղան դպրոց է հաճախում Վանաձորում եւ մարտկենտրոն է գնում երթուղայինով։
ընտանիքի ֆինանսական միակ աղբյուրը պետության կողմից ստացվող թոշակնունը Հիմա ասենք տենք չկա այդ գործը, վերջացել է, սեզոնային է էլ իմ գործը, հիմա էլ ոչ մի բանից օգուտ եկամուտ չունենք, աշխատանքը լի ես չեմ հրաժարվում, բայց որ չկա, արդեն բան է, ոնց որ նպաստնու թոշակն է լմարանքը։ Ընտանիքին արդեն երկար ժամանակ է աջակցում են Գուգարաստեմի սոցիալական կենտրոնի կամավորները ծեր մեկնիր ծրագրի շրջանակներում։ Թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանը հաճախակի է այցելություններ կատարում նման կարևոր ընտանիքների, ծանոթանում խնդիրներին, առողջական վիճակին։ Այս անգամ էլ սրբազան այցելել է Ձևինյանների ընտանիքին, ովքեր հարազատիպես ընդունեցին նրան, կիսվեցին խնդիրներով, պատմեցին նայրի առաջադիմության մասին եւ այլն։ Այս 4 հոկեանոց փոքրիկ ընտանիքը բնակվում է այս տնագում թիտեղաշեն եւ երկար տարիները ժամանակն է որ ձերք մեկնենք նաեւ այս ընտանիքին։ Տերսեպու արքեպիսկոպոս Շուրջանի խոսքով պետք է վերջ դրվի աղետի կոտի հասկացողությանը եւ միասին միահամուռ ուժերով օգնեն բոլորին դուրս գալ այդ դժվար իրավիճակից։ Մեր խնդիրն է հիմա ոչ թե մեկ ընտանիք, այլ որքան հնարավոր է տարբեր ընտանիքների աջակցել, հատկապես հրատապ խիստ անհրաժեշտություն ունեցող ընտանիքներին մեկընդմիշտ տնագային ավանները վերացնելու եւ նրանց տրանսփոխարեն քարաշեն տներ կառուցելու հրամայականի արժեվ են կանգնացնենք ապրեցրու հային, որ ապրի Հայաստանը։ Եթե ուզում ենք զորանա Հայաստանը, պետք է հայը Հայաստանում զորավոր լինի, պետք է ապահովված լինի եւ որ պետք է հայը իր երկրում մարդավայել ապրի եւ գզորանա Հայաստանը եւ Հայաստանի Հանրապետությունը։ Այսօր արդեն մեկնարկեց ձեռք մեկնիր երբորը ծրագրի հերթական փուլը, որով հավաքագրված գումարով բնակարան կգնվի Հևինյանների ընտանիքի համար։ Տերսեպու արքեպիսկոպոս Շուրջանը հորդորեց բոլորին միանալ եւ աջակցել կարեւոր բոլոր ընտանիքներին բնակարանով ապահովելու համար։ Շարունակելու ենք այդ ընտանիքի համար եւս տրամահավաքը կազմակերպել եւ մինչեւ նոր տարի ուզում եմ, որ այդ ընտանիքին եւս օգնենք, որպեսզի նրանք եւս ունենան տուն, տանիք, բնակարան։ Տեսեք, մենք շատ ենք խոսում ողորմություն տալու մասին, գթալու մասին, ներելու մասին, սիրելու մասին, սրանք քրիստոնեական բարոյական արժեքներ են, սակայն ոչ բոլոր մարդիկ են, որ հասկանում են այս բարերի իմաստը։ Ինչ է նշանակում ողորմություն տալ, ներողամիտ լինել, կամեցող լինել, սիրել, ծա միայն հոգևոր կրոնական իմաստ չի պարունակում, այլ համամարդկային արժեքներ են սրանք։ Էլ չեմ խոսում, եթե փորձենք նեղ արդեն ազգային ոլորտ տեղափոխել, ասելով հայրենասիրություն։ Հայրենասիրության մասին շատ-շատերն են խոսում, ափսոս է այդ բառը, ոմանք իրավունք չունեն ընդհանրապես օգտագործել այդ բառը, այդ բառը սուրբ է, իրավունք չունեն իրենք մաշեցնել եւ իրավունք չունեն օգտագործել, իրենց բերանին վայել չէ, ոմանց հատկապես, ովքեր երբեք ու երբեք չմասնակցեցին այս ծրագրին, կամ այս ծրագրին նայում են հեգնանքով, ասելով թե մենք էլ ենք կարիքի մեջ, միշտ ինքը եւ բնակարան ունի եւ հնարավորություններ ունի եւ այլ պայմաններ ունի, բայց դեռ այդքանից հետո չի կամենում, կամեցող չէ օգնել եւս մեկ ուրիշ ընտանիքի, որ նրանք էլ դույզնից մարդկային նորմալ պայմաններում ապրեն։ Ես ցավում եմ այդ մարդկանց համար, ովքեր չմասնակցեցին, ես շատ երախտաբարդ եմ, ուրախ եմ նրանց համար, ովքեր մասնակցեցին, համբուրում եմ բոլորին նրանց, ովքեր մասնակցեցին, իսկ ովքեր էլ որ դեռ չեն հասցրել մասնակցել, հույսով եմ, վստահ եմ, հավատում եմ, որ պիտի մասնակցեն եւ պիտի շարունակեն այս երկրորդ մի ընտանիքի համար, որ ասցի Էվինյան ընտանիքի բնակարանի գնման հարցում։ Կոչ եմ անում, հորդորում եմ բոլորին, սիրելի հայրենակիցներ, մասնակցեք մինչև նոր տարի, եւս մեկ ընտանիքի երջանկացնենք, ուրախացնենք, նրանց եւս մխիթարենք եւ ձեր հայրենասիրությունը ցույց տվեք, այժմ պահն է, գործնական հայրենասիրությունը ձեր ցույց տվեք, խոսքով հայրենասիրություն չի լինի, հայրենիքը գործ է սիրում, ծառայություն է սիրում,
խնամք է սիրում, հոգադարություն է սիրում, ձերք մեկնել է սիրում հայրենիքը, եղբորդ ձերք մեկնիր, սիրելի հայրենագից, մի զլացիր, որ նրանք էլ իրենց նոր տարին ունենան, նրանց նոր տարին ավելի զորեղ պետք է լինի, քան քո և իմ նոր տարին, որովհետև նրանց կյանքում լրի փոխվելու է մեր երկրի միմյանց նկատմամբ վերաբերմունքը, հավատքն է փոխվելու, միշտեր մենք այդ բոլորը ունենք և պետք է մենք ուրիշներին ևս զորակցենք այս հարցում, Աստված օրհնի այդ ամենքիդ, շարունակեք տրամահավաքը։ Ձեռք մեկնիր եղբորդ ծրագրին միանալու համար բոլոր ցանկացողները կարող են բացիկներ ձեռք բերել Գուգարաստամի առաջնորդանիստի սոցիալական բաժնից կամ փոխանցում կատարել հետևյալ հաշվեհամարներին։ Հաշմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Վանաձորում կայացել է քաղաքապետի գավաթ լողի բաց առաջնությունը, մասնակիցներ են եղել նաև Շիրակի մարզկենտրոնից, մանրամասները տեսանյութում։ Վանաձորում կայացավ քաղաքապետի գավաթ պատանիների լողի բաց առաջնությունը, մասնակցում են 2006-ից 2010 թվականներին ծնված Վանաձորի 4 տասնյակ և Գյումրու մոտ 1 տասնյակ լողորդներ։ Մարզիկները մրցում էին թիկնալող, բրաս, դելֆին և ազատ լողավորջերում։ Առաջնությունն անցկացվում առաջին անգամ Վանաձորի քաղաքապետի և Զարգացման Հայկական Բանկի Վանաձորի մասնաճյուղի աջակցությամբ։ Արարատ Գևորգյան իր խոսքում կարևորեց հատկապես ըմրանամիսներին լողով զբաղվող մարզիկների համար ինչպես պարապմունքների պայմանների ապահովումը, այնպես էլ մրցույթների անցկացումը, որոնց արդյունքում մարզիկները կոփում են առողջությունն ու պահպանում լավ մարզավիճակը, նրանց թիվն ի դեպ քիչ չէ։ Առաջնության մրցութային մասի ավարտին մրցանակային տեղեր զբաղեցրած պատանիներն ու աղջիկները պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով և հավաստագրերով։ Մեկ այլ շնորհակալագրի էլ արժանացավ առաջնության կազմակերպիչ լողի մարզիչ Մամիկոն Մինասյանը։ Վանաձոր քաղաքում եւ ընդհանրապես լողի ասպարեզում այսօր մեր քաղաքում է շունչը պահելու նա մեզ լումայի համար։ Մամիկոն Մինասյան, շնորհակալություն քեզ։ Խրախուսանքի արժանացան նաև Վանաձորի ու Գյումրու թիմերի վաստակաշատ մարզիչները, թեև առաջնությունն իր ձևաչափում առաջինն էր, կազմակերպիչները մտադիր են այն ավանդական դարձնել։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպիսին է լինելու եղանակը, տեղյակ եմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառվեց։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 9-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 9-ի գիշեր կնվազի 6-ից 8 աստիճանով։ Դեկտեմբերի 9-ին հանրապետության առանձին շրջաններում սպասվում է քամուր գնացում, պորտկումները մինչև 25 մետր վայրկյան արագությամբ կլինեն։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկ մինչև 2 աստիճան ցուրտ, այստեղ բավականին սառը կլինի, որոշ հատվածներում կդիտվի մերկասարույց։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն արավոտյան ժամերին կհասնի 2 աստիճան տաքության։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 17 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան, այստեղ բավականին սառը կլինի, երեկոյան ժամերին սնդիկի սյունը կնվազի 4-ից 5 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ, արավոտյան հնարավոր է մառախուղ և ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 12 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն արավոտյան ժամերին գրանցի մինչև 3 աստիճան տաքություն։ Սպասվում է արևային առանց տեղումների եղանակ, հնարավոր է քամուր գնացում մինչև 10 մետր վայրկյան արագությամբ։ Երևանում դեկտեմբերի 9-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամուր գնությունն այստեղ երեկոյան ժամերին կհասնի մինչև 15 մետր վայրկյանի։ Գիշերը Երևանում սպասվում է մինչև 9, ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Եղանակն այսօր այսպիսին էր, նոր կանխատեսումներով կհանդիպենք վաղը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։